Պարուսույց բեմադրիչ Գևորգ Մարկոսյան, պարում են Սաթենիկը և Ադոլֆ Ռաֆին։ Quick step, լիվավորեք։ Հինգերորդ գալահամերգ, աշխատում եմ Ռաֆի և Սաթենի հետ։ Բեմադրելու ենք Quick Step։ What's that? One more scat for this food I had to. Let's Ընկեր Գևորգ անընդհատ գալիս է, մենք սենց ուղղում է, հենց գնում է նորից շեղվում ենք։ Մի հատ հարց են տալիս, շեղվում ենք, տես քանդվում ենք, նորից ընկեր Գևորգը վիզը, ձեռքերը, սենց ամեն անգամ այս պատմությունը կա։ Գնացել այստեղ, պամ, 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 էս կոմանակ լինում։ Այստեղ գլուխը ռեսկի պետք է փոխես տեղ, հետո տամ, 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 պա, պա, շատ ես ձգում, պա, պա, պամ։ И, раз, два, три, четыре. Ага, раз, два, три. Պամ։ Այս ոճում աշխատելը բոլորին էլ մի քիչ բարդ է, քանի որ սահմաններ ունեն, որոնք որ պետք է պահպանենք։ Տա, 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 տա։ Ունենք պահումներ, վերջապես սենց ես երկինք եմ բարձրանում, Ռաֆոն հեշտ բարձրացնում է, վերջում ձուկիկ ենք անում, բայց ձուկիկների ժամանակ ինչ-որ կողք սկսել է ցավել Ռաֆոն։ Վրա, տա, տա, ստեղից ես պատրաստում, գալիս եմ մեջտեղ, Ձուկիկ, ոյ կորպուս։ Ձուկիկ, մուկիկ, հələ ձուկիկը նորից արա, պայ կորպուս։ Նորմալ է, կանենք անցնի լավ, դե մի հատ կապուտ է, մի հատ ցավ է, ես քիթս չորսը գալա ջարդին, բան ասեցի, մի բան ասեցի, ոչ մի բերանցս բառ դուրս չի եկել, պահեք էլի։ Վայնը մայնը նոն դոխ այլ բան։ What's that? One more scat for this food I had to. Ստանդարտ պարաոճից կուզենա էս, որտեվ էս մնացածից մի քիչ ավելի հեշտ է էս ոճը։ Կուզենա էս ու աշխատասեր չի։ Էտա, ընկավ բախտ վիճակվեց ու կպարենք, ինձ թվում է լավ կպարենք ու ժյուրին գոհ կմնա մեզանից։ Out Caesar, out Nolus, Emperor of the world. My world. What's that? One more scat for this food I had to. Let's So what do you got? What do you got there? Horn? Pick it up, babe. Come on, yeah. What do you got there? Horn? Pick it up, babe. Come on, yeah. Play that thing. Սաթենիկ և Ռաֆի։ Ռաֆի և Սաթենիկ։ Շատ գեղեցիկ էր, Ռաֆի։ Կարող է Հիտլերն ա վերադարձել։ Փաստորեն չի մահացել, հա, հա։ Իսկապես շատ նման էր, մի պահ նույնիսկ վախեցա ես։ Շատ գեղեցիկ, շատ լավ էր կերտել կերպարը, ճիշտ ստացել էր։ Դարաշրջանի, չգիտեմ ինչ ասեմ, ինձ շատ դուր եկավ, որովհետև այն quick step-ը, որ բեմադրված էր, համ կապ ուներ այն նկարի պատկերի հետ, ինչ որ մոնիտորին էր գնում, ձեր ներաշխարհի հետ, շատ լավ թռիչքներ էր արված, կոմպոզիցիան, զույգում դիրքը, ամեն ինչ շատ գերմանական ճշգրտությամբ էր կատարված։ Ուղղակի բրավո։ Անայ, խնդրեմ։ Իսկապես որ կերպարի մեջ մտած էիր, Ռաֆի, որը քեզ հաջողվեց, բավականին լավ կերտեցիր կերպարդ, եւ ոչ միայն կերպարդ կերտեցիր, այլ դուք զույգով բավականին հստակ եւ ճշգրիտ կատարեցիք համարը։ Մի փոքր թեթևությունն էր պակասում եւ շարժումների հստակությունը շատ աննշան, դուք շատ մի ընդունեք այդ փաստը սրտներիդ մոտ, ամեն ինչ լավ էր արված, շնորհավորում եմ երկուսիդ։ Շնորհակալություն։ Պարոն Կարապետյան, խնդրեմ։ Լավ, չկրկնում եմ, շատ լավ էր ամեն ինչը, բայց այսքան որ ասում են նման բան, ուրը երանի թե բոլոր ֆյուրերներս քան բարի լեին։ Շատ բարի ֆյուրեր էր ինչու։ Չէ, ինքը դոբրինկ էր մի տեսակ։ Իսկ թողենք կերպարը, որտեղ դա ստացված էր, պարի մասին կասեմ, որ շատ լավ էր բեմադրված պարը, թեթև սահուն դուք կարողացաք շատ երաժշտական կատարել, որտեղ այս դեպքում դա շատ կարևոր է, որ շատ երաժշտական էր թռիչքները, ձեր մանր քայլերը, մեծ քայլերը, բոլորը շատ երաժշտական էին, եւ դրանից իհարկե համարը շահեց։ Կերպարը կերպարով, պարը պարով։ Մենք պարն ենք գնահատում առաջ հերթին, հետո կերպարը։ Այնց որ գերֆյուրեր, նայ տես ինչ ես անում։ Երանի բոլոր ֆաշիստները սենց բարի լեն։ Սաթենիկ եւ Ռաֆի։ Դե, փաստորեն, սա ինչ որ ֆիլմից հատված էր, կարելի այդպես ասել, հա? Որ ֆիլմից էր? Ռաֆին։ Ճիշտ ասած ֆիլմի անունը չգիտեմ, բայց Չապլինն էր կերտել կերպարը, այո։ Լավ, քանի որ ֆիլմերից խոսեցինք, որ ֆիլմերն ես ավելի շատ սիրում, բացի գերմանական այն ֆիլմերից, հա, ինչ։ Գերմանական չեմ սիրում։ Ահա։ Ավելի չգիտեմ, ճիշտ ասած, գիտես, խառը, ամեն ինչը լավ։ Լավ, ինչ ֆիլմեր ես սիրում։ Ֆանտաստիկական, Ժիզնենի եւ մնացած բաներ։ Երևի կատակերգություն ավելի շատ։ Կատակերգություն։ Ահա, իսկ սիրած դերասան։ Չապլին։ Չապլինը։ Այո։ Որ ֆիլմ։ Ես մելոդրամա եմ շատ սիրում եւ Ահա, սովորի Ռաֆի մելոդրամա։ Որ, հա, Դերասաններից սիրում եմ Նատալի Պորտմանի կերտած Մատիլդայի դերը։ Ա, շատ լավ, այստեղ, հա։ Այդ ֆիլմը շատ եմ սիրում։ Իսկ տղամարդկանցից ով է դուր գալի դերասան։ Ադոլֆ Հիտլերը։ Ադոլֆ Հիտլերը։ Զիկ, այլ, Ջորջ Կլունի։ Չապլինի կերտած Ադոլֆ Հիտլերը։ Հա։ Վերջ։ Չապլինից քանի որ խոսացիր, այո, ծափարում ենք, այ Չապլինից փորձենք Ռաֆի, այն որ իր ամենաճանաչված չեսենք։ Գնացինք, հա, փորձենք, հա։ Սաթենիկ եւ Ռաֆի։ Ճանապարհում ենք Սաթենիկ եւ Ռաֆի։